Pan Safarian himnatit khortani nerkayatsutsich Alegeri Khumshyana aisor hordorer es asnatsreri antam Arayik Khanduyanin haneli teknatsutyuna tsakhkahovti gyugapeti entrutyunerits ay yes uzumem manal zer kartik'a te inchu oynak himnadir khortaranin aiskan mtahokum Arayik Khanduyani arachadruma artyok sa paymanavorvats e nranov vor iskzbane himnadir khortaran entrakan gortsntatsnerov merzhum e phpokhutyun Cartul meu arăta în hertină, eu păcăra de aia. Himnadir Khortharanը îl bolor gortogutyunnere verchin tarineri. Iev savnadrakan hanrakve inch masnaktsel. Iev naev poutsayin paykhare, aspes asats khakhatsyakan anhnazanutyan ev andvezman tsanaparov tanele unatsel en mek himnavorum, vor batsi ais yeganakը այս եղանակով քաղաքական պայքարը որևէ այլ եղանակ Հայաստանում չի գործում ավելին ինչպես հիշում եք բազմաթիվ հայտարարություններով հիմնադիր խորհրդարանը երբեմն մեղադրում էր բոլոր այն ուժերին ովքեր մասնակցում էին նման գործընթացների կլներ դրանք ընտրություններ թե կլներ սովորական փոփոխությունների քննարկում Եվ հիմնավորումը այն էր, որ դրանով նրանք մտնում են իշխանության դաշտ, խաղում են իշխանության խաղի կանոններով եւ ջուր են լցնում իշխանության ջրաղացին։ Ի դեպ, այս նույն բարերը այսօր Ալիգենի Գոմշյանի խոսքի մեջ կային, որ իհարկե ինքը չի համարում, որ Արայիկ Խանդոյանը ջուր է լցնում իշխանության ջրաղացին, բայց հորդորում է, այսինքն չեն կասկածում, որ Արայիկը այսպես ասած մտել է իշխանության խաղի կանոնների դաշտ, իշխանության գծած կամ ինչպես հիմնադիր Հորդանով ձևակերպում իշխանության ձևավորած քաղաքական համակարգի դաշտ, բայց այնուամենայնիվ հորդորում են նրան չմասնակցել այդ ընտրությունը։ Ես կարծում եմ, որ հիմնական պատճառը սա է, որովհետև իմիջային առումով այո, այն լրջորեն հարվածում է հիմնադիր խորհրդարանի ռազմավարությանը, որովհետև ստացվում է, որ կարծեք թե կասկածի տակ է դրվում հենց հիմնադիր խորհրդարանի ռազմավարությունը, և եթե անգամ Խոսրով Հարությունյանն է այսպես ասած հիշեցնում հիմնադիր խորհրդարանին, որ իրենք մերժում էին ընտրությունները, սա կարծեք թե թույլ է տալիս ասել, որ հիմնադիր խորհրդարանի օպոնենտները կարծեք թե հիմնադիր խորհրդարանի գործողությունները կասկածի տակ դնելու և այսպես ասենք շահագրգռությունների ազնվությունը և անկեղծությունը կասկածի տակ դնելու հիմքեր են տալիս, այսինքն նաև փորձ է արվում ներկայացնել բնականաբար, որ այ ահա հիմնադիր խորհրդարանն էլ պայքարում է իշխանության և կարգավիճակի համար տարբեր մակարդակներում, սա է հիմնական հակակարողությունը, որը ծավալվում է և իհարկե Խանդոյանի ուղված Ենի Գոմշյանի կոչի և դրա հիմնական մտահոգությունը այս դաշտում են։ Պարոն Սաֆարյան, ինչ է կարծում, կարող էր արդյոք առանց արտաքին միջամտության նման առաջադրում տեղի ունենալ։ Արայիկ Խանդոյանը այսպիսի որոշման կարող էր հանգել առանց դրսի միջամտության։ Ես ճիշտ ասած կարող եմ նման որոշում կայացնել առանց քննարկելու հիմնադիր խորհրդարանի անդամների ասած ռերի հետ հնարավոր է կարծում եմ ոչ ես չեմ կարծում որ ինքնուրույն որոշում է ես չեմ կարող ասել որ դա բոլորի որոշումն է ակնհայտ է եւ դա եւ Ալեգենի Գոմշյանի առարկությունը հենց դրա վկայությունն է բայց ակնհայտ է որ հիմնադիր խորհրդարանի ներսում կան ստեղծված իրավիճակում առաջարկվելու տարբեր մոտեցումներ մենք իհարկե չենք տեսնում թե ովքեր կոնկրետ որթևին են հարում բայց ակնհայտ է որ համենայն դեպս Խանդոյանը չեմ կարծում թե միայնակ է որոշում կայացրել նման քայլի գնալուց առաջ որտեղ նման քայլ նման որոշում կայացնել միայնակ Խանդոյանի պարագայում կնշանակեր առաջին հերթին հայտարարել որ ինքը այլևս չի կիսում հիմնադիր խորհրդարանի մոտեցումները Եվ եթե դա չի արվում եւ հիմնադիր խորհրդարանի մի մասը ինչպես մենք նկատում ենք սոցիալական ցանցերում եւ ԶԼՄ-ներում տված մեկնաբանություններով եթե մի մասը այնուամենայնիվ ոգևորված է եւ գտնում է որ Խանդոյանը պետք է մասնակցի եւ իրենք անգամ այս պահից սկսած լծվել են կամպանիային թերևս նշանակում է որ հիմնադիր խորհրդարանի ներսում կա առնվազն չասեմ պարակտում, բայց երկու մոտեցում։ Իդեպ սա մի խնդիր է, որը հիմնադիր խորհրդարանի ներսում նկատելի է ոչ միայն այս պահի դրությամբ։ Նույն սասնածրերի կողմից պահակապարեկային ծառայության գնդի գրաման շրջանում ակնհայտ էր, որ խմբի ներսում ինչ-որ բան տեղի էր ունենում, և եթե կհիշեք
հրապարակված ձայնագրությունները, որոնք հենց հրապարակեց հիմնադիր խորհրդարանը, Գարեգին Չուկազյանը, նկատել էր, որ այնտեղ անգամ հանձնվել, չհանձնվելու դրա ձևերի եւ այլ ընդհանուր Արման Պապագայի հետ կապված տարբեր մոտեցումներ կան, խմբի ինչ-որ մի տաններ այլ մոտեցում ունեին, Վարուժանը փորձում էր նաև հասնել այնպիսի լուծումների, բանակցությունների միջոցով, որպեսզի նրանք նույնպես գային ընդհանուր որոշման դաշտ, այսինքն սա մի վիճակ է, որը իհարկե կոնֆլիկտ էր, որը ի հայտ եկավ այն փակուղից, որը ստեղծվեց արդեն սասնածռերի գործողության արդյունքում, հիմա կարող են էմոցիոնալ ֆոնի վրա տարբեր գնահատականներ տալ, համարել զարթոն կամ հաջողված, չգիտեմ ինչ, բայց ակնհայտ էր, որ խումբը ինքը հայտնվեց ոչ միայն աշխարհագրական և ֆիզիկական պաշարման մեջ, այլ նաև քաղաքական փակուղու մեջ, որտեղից առաջարժվելու եղանակների խնդիր կար, եւ բնական է, որ նման իրավիճակներում խմբի ներսում առաջ էին գալու տարբեր մոտեցումներ։ Հիմա որքանով հիմնադիր խորհրդարանը այս իներցիոն եւ բայց եւ այնպես տեսանելիորեն մարող շարժման խորապատկերին կընդունի վերջնական որոշումներ հոգուտ այս կամ այն որոշման, սա այս պահին դժվար է ասելու, բայց մի բան ակնհայտ է, որ համենայն դեպս ես կընդունեի, որ Արայիկ Խանդոյանը միայնակ է այդ որոշումը կայացրել, դա ինքը հայտարար էր, որ ինքը այլևս չի կիսում հիմնադիր խորհրդարանի ռազմավարություն, բայց եթե նա չի հայտարարում, սա նշանակում է, որ առնվազն այդ կառույցում, այդ խմբավորման մեջ կան թևեր, որոնք համակարծիք են նրանց։ Այսինքն սա պարակտման հիմք չի կարող հանդիսանալ անգամ, եթե Ալեգին Իգոմշյանի հորդորը չընդունի Արայիկ Խանդոյանը, հաշվի առնելով, որ Ալեգին Իգոմշյանը ըստեյության հազիվ թե մենակ որոշում կայացնելու նման հայտարարություն անելու։ Չի ցանկանա առայժմ տալ մի գնահատական, երբ այդպիսի ճաքերի, ավելի խորքային ճաքերի նշաններ չեն երևում, բայց ակնհայտորեն կատարազայնություն։ Իրականում նկատի ունեմ նաև դա, որը ընդհանուր ամբողջ պատկերի մի հատվածն է, խոսքը միայն Ազատության հրապարակի կամ հարթակի բովանդակության հարցը չէ, ի վերջո ուզենք թե չուզենք, շարժումը տրանսֆորմացվել է բացարձակապես այլ խնդիրների, այժմ ակնհայտորեն քաղաքական օրակարգում ոչ այնքան, այսպես ասած, ապստամբությունը շարունակելու ուրեմն քայլեր եւ գործողություններ են, որքան ձերբակալված ուրեմն խմբի նրանց դատավարության, նրանց իրավունքների հարցերը, այսինքն էմոցիաներից պետք է վերանալ գոնե առնվազն փորձագետների համար, հասկանալու համար, որ օրակարգը ինքը այսօր սասնածռերի ուրեմն բուժման խնդիրներն են, իրավունքների պաշտպանության խնդիրներն են, ազատ արձակման խնդիրներն են, չգիտեմ, ուրեմն քաղբանդարկյալների սարի թաղում ձերբակալված, այսինքն տեսանելիորեն շարժումը տրանսֆորմացվել է, օրակարգը այնպիսին չէ, որ գործողությունները միտված են իշխանության հերացնելուն կամ այսպես ասած ժամանակավոր կառավարություն ձևավորելու, ինչպես հայտարարել է սասնածռեր խումբը կամ հիմնադիր խորհրդարանը, այսինքն եթե չկան այդպիսի գործողություններ եւ արդեն տևական շրջան, բնականաբար մենք գործ ունենք արդեն իր շարժման իներցիայի հետ, որտեղ արդեն հավաքվող բազմությունը, համակիրները եւ աջակիցները հետապնդում են օրակարգ, միանգամայն այլ օրակարգ, եւ դա սասնածռերի ուրեմն բուժօգնության, անհետաձգելի բուժօգնության, իրավունքների պաշտպանության, դատավարության եւ այլնի հետ կապված հարցեր են, այսինքն օրակարգում ուզենք թե չուզենք կամ ուզեն թե չուզեն, այն երեք պահանջները քաղբանդարկյալների ազատ արձակում, այդ բոլոր պահանջները վերացական կան, ոչ մեկ չի հրաժարվել դրանից, բայց ծավալվող գործընթացները ոչ Ազատության հրապարակում, ոչ էլ դրանից դուրս հաստատապես այդ գործողությունները ուղղված չեն այդ նպատակների ձեռքբերմանը։ Պարոն Սախարյան, սա չի ստացվում, որ արդյունքները ուշացնում է շարժումը, եթե այսպես տրանսֆորմացվել է եւ այլ պահանջներ են այսօր օրակարգում, սա ավելի մոտեցնում է, թե ավելի հեռացնում է ցանկալի, իրենց ցանկալի հարցը։ Ես կասեմ, որ սա նոր երևույթ չէ, այն պահից հետո, երբ սասնածռերը ըստ էության մնացին պաշարված
papatza gandi taratskum, ancam dre harakits khorenatsi phogotsum, himnakanum, ihar ke aisorva hammacham aveli shat chapov, bayts himnakanum mievnuinne, kerkin orakarkhi tiv mek hartsere das sonundi harts hasnelner, ujoknutyan hartsnel, aisinkan khorenatsi phogotsum yerpek teghi chunetsav mi ban, vore shavunakutyuna liner abstambutyan. Ինչպես իրենք են ասում։ Հիմա այս կտրվածքով սա նոր երևույթ չի, սա նոր միտում չի։ Հիմա սա արել է իշխանությունը քաղ տեխնոլոգիաներ կիրառելով, թե այդպես է ստացվել կամ այդպես պիտի ստացվեր օբյեկտիվորեն փակուղի մտնելուց հետո, սա այլ հարց է։ Բայց ակնհայտ է, որ իներցիա է եւ հիմնական էսկալացիան այլևս անցել է։ Դե գիտության դեմ անզոր են, որը մեկը չի կարող ուրեմն բանալ, բայց կոնֆլիկտները իրենց հստակ դինամիկան ունենում են։ Այս կոնֆլիկտը, ներքաղաքական այս կոնֆլիկտը, այս ճգնաժամը այլևս հասել է իր պիկին եւ սինուսոիդալ, այսպես արդեն իջնում է։ Եթե մենք պատկերավոր նկարենք, դա է այս կոնֆլիկտի հետագիծը։ Եթե բավական է օրակարգի բացակայությունը։ Գիտեք, ես ցավ պիտի ապրեմ, որ թերևս առաջին դեպքը չէ, որ վերելք է տեղի ունենում հանրապետությունում, այսպես ժողովրդական ընդվզում տարբեր ձևերով։ Ի դեպ, այդպեսին եղավ 2013 թվականի նախագահական դրությունից հետո այդ բարևի հեղափոխության շարժման միջոցով, այդպիսին ոչ մի փոքր ավելի մասշտաբներով ավելի քիչ, թեպետ հարվածի սրությամբ ավելի արտառոց սասնածռերի, ուրեմն գործողությունից հետո ի վերջո բավականին մեծ շոկ էր մեր համակարգի համար, նաև ապրիլյան քարոռիա պատերազմից ցավալիորեն նշված որևէ դեպք չի բերել քաղաքական օրակարգի ձևակերպման եւ քաղաքական արդյունքի ուրեմն ստացման։ Խնդիրը նաև, որ շատ հաճախ հիմնական դերակատարները մեղմ ասած օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառներով հրաժարվում են դուրս գալ անցյալից եւ հասկանալ, որ օբյեկտիվ պատճառներով եւ ոչ միայն սուբյեկտիվ պատճառներով շարժումը թևակոխել են նոր փուլ, շարժումը տրանսֆորմացվել է եւ այժմ պետք է վերաձևակերպել, վերասահմանել օրակարգը, վերասահմանել թիրախները եւ ստանալ կոնկրետ արդյունքներ։ Եվ նաեւ այդպիսի օրակարգ չեն ձևակերպում ոչ միայն պրոցեսի հիմնական դերակատարները, այլ նաեւ քաղաքական համակարգի այլ դերակատարներ։ Տեսեք, նույն ապրիլյան պատերազմից հետո ասացեք հանդրեմ, որ քաղաքական ուժը ձևակերպեց պետության մոդելի փոփոխության խնդիր, ձևակերպեց առաջնային ուրեմն ռեֆորմների, անհետաձգելի ռեֆորմների օրակարգ։ Ի վերջո կար հասարակական դժգոհություն պատերազմից, պատերազմի արդյունքներից, բայց որևէ մեկը դա չարեց եւ ցավում եմ, բայց այս պարագայում էլ կարծեք թե լավագույն դեպքում մի քանի հազար մարդ կմնան որպես սասնածռերի առաջադրած օրակարգի ջատագովներ, մինչև շարժումը ի սպառ կմարի, ինչպես որ մարել են մնացած բոլոր շարժումները։ Շատ կարևոր է հասկանալ քաղաքական պահի էությունը եւ ճիշտ որոշումներ կայացնելը, որքան էլ ընդունված որոշումները չեն լինելու քո սրտով։ Հիմա ասենք վերադառնալով նույն Արայիկ Խանդոյանի որոշման, միգուցե դա լավագույն որոշումը չէ, բայց շատ հետաքրքիր է, թե հիմնադիր խորհրդանի այդ թևը կոնկրետ ինչու է տեսնում այսպիսի տրանսֆորմացիան եւ ինչ է ուզում հասնել այս մոտեցման միջոցով։ Պարոն Սաֆարյան, տեղական ինքնակառավարման մարմնի ինքնություններն են մտնում եւ ըստեղության, այսպես կոչված ընդդիմադիր քաղաքական ուժերը մասնակցության հայտ են ներկայացրել, բայց ցանկալի այդ համախմբումը մեկ միասնական տեխնազյով ներկայանալը այս անգամ կարծեք նույնպես չստացվեց։ Այսպես առանձին հատվածական մասնակցությունները որքանով կարող են առհասարակ արդյունք ունենալ։ Տեղական ինքնակառավարման ընտրությունների նոր մոդելը ըստ էության ինչ-որ չափով կրկնում է Երևան քաղաքի ավագան ընտրությունները, որտեղ հիմնականում շեշտը դնում է թիմային ներկայացվածության վրա։ Եթե միայնակ ես, բնականաբար շանսերը քիչ են ստանալու իշխանություն, և առավել եւս Երևանից դուրս, որտեղ ազատ ձայները շատ քիչ են, շատ անհամատավելի քիչ են, քան ուրեմն մայրաքաղաքում,
Եվ որտեղ միայն ընդդիմադիր լուրջ համախմբումը կարող է բերել, այսպես ասենք, ցավոք իրավացի եք, շատ որոշ քաղաքական ուժեր ընդունել են չմասնակցության որոշում, որոշ քաղաքական ուժեր հրաժարվում են թիմով հանդես գալուց. Ես իհարկե ընդհանուր առմամբ դեմ եմ արհեստական, ոչ գաղափարական դաշինքներին, խոսքը սրա մասին չէ, որովհետև այդ դաշինքները կայունություն չունեն և շատ կարճ ժամանակ անց փլուզվում են, բայց այնուամենայնիվ կարող էին քաղաքական դաշտում միմյանց միանալ, գոնե ուրեմն այնպիսի քաղաքական միավորներ, թեկուզ և նոր ձևավորված կուսակցություններից, որոնք ավելի մեծ ուժի ասոցիացիաներ կառաջացնեին հանրության շրջանում և ավելի մեծ մասնակցություն և ավելի մեծ դիմադրողականություն։ Այս պարագայում, երբ հասարակությունը ուղղակի տեսնի, անգամ եթե կան թիմեր, որոնք համակրելի են, լավն են, բայց եթե նրանց հետ ուժ չի ասոցացնելու, բնականաբար նրանց կամ չի քվեարկելու, կամ նրանց օգտագործված քվեները քիչ են լինելու, և նրանք լավագույն դեպքում կարող են ունենալ ինչ-որ փոքրիկ խմբակցություն, ուրեմն թիմ մարմիններում։ Իսկ թերևս նման իրավիճակի հիմնական շահառուն դա իշխող կուսակցությունն է, որը համենայն դեպս, որի համար դա միանգամայն ցանկալի ելքն է։ Պարոն Սաֆարյան, ինչի մասին է վկայում Արմեն Մարտիրոսյան, Նիկոլ Փաշինյան այս հակամարտությունը, ի վերջո ինչու չկա հանդուրժողականություն։ Ես ճիշտ ասած ամբողջությամբ չեմ հետևել ոչ Նիկոլ Փաշինյանի հայտնի և Արմեն Մարտիրոսյանի վրդովմունքը հարուցած հարցազրույցը առաջին լրատվականին, ոչ էլ անկեղծած ամբողջությամբ դիտել եմ Արմեն Մարտիրոսյանի ուրեմն ասուլիսը, բայց ակնհայտ է հենց դա էլ ինչ-որ մի ձև ցույց է տալիս, որ շարժումը սասնածռերի իներցիայոն և այլևս մարող շարժում է, և այժմ թերևս պահն է արդեն փոխադրանք մեղադրանքների և ինչպես ընդունված է ասել, հաղթանակները բազում հայրեր ունեն, իսկ պարտությունը միշտ որբ է։ Իհարկե այս կատարվածքով թերևս դժվար է որևէ բան ավելացնելը, բայց մի բան ակնհայտ է, որ ստեղծված իրավիճակում, երբ հասարակությունը գրեթե կանգնած է ևս մեկ հերթական շարժման, այսպես ասեմ, տապալման նախաշեմին, բնականաբար քաղաքական ուժեր կամ դերակատարները, ովքեր ներգրավված են եղել այդ պրոցեսում և նաև գրել են որոշակի քաղաքական պատասխանատվություն, բնականաբար միմյանց պիտի մեղադրեին։ Ի վերջո և նաև թերևս նկատելի է, իդեպ ոչ միայն Արմեն Մարտիրոսյանի և Նիկոլ Փաշինյանի միջև, բայց մինչ դա էլ ինչ-որ բռնկում տեղի ունեցավ իմ սերնդակից, ուրեմն գործիչների միջև, Զարուհի Փոստանջան, Լևոն Բարսեղյան, Նիկոլ Փաշինյան, Էդմոն Մարուկյան, ես ճիշտ ասած մի փոքր դժվար եմ հասկանում, թե ինչ են ուզում կիսել, որ չեն կարողանում կիսեն, որովհետև ախր քաղաքական դաշտում տոտալ վակում է դատարկությունը և տեղ այնքան շատ է, որտեղ ընդամենը պետք է գործել։ Եվ հետևաբար նման կոնֆլիկտների պատճառը թերևս ոչ միայն կարող է թաքնված լինել ուղղակի քաղաքական մրցակցության մեջ, բայց նաև այո այս շարժման համար կրած այս կամ այն չափի պատասխանատվության կամ դա դիմացինի վրա բարդելու հետ։ Ի վերջո հեղափոխություն հերթական անգամ չի ստացվել, շանափոխություն հերթական անգամ չի ստացվել, որքան էլ հայտարարվի, թե պայքարը շարունակվում է և այլևան, իհարկե պայքարը շարունակվում է, իհարկե պայքարը միշտ է շարունակվելու, իհարկե նորանոր պորտկումներ լինելու են, բայց ինչ վերաբերվում է կոնկրետ այս շարժմանը, այն ակնհայտորեն այլևս ավելի նեղ և սահմանափակ խմբերի սեփականությունը հանդիսացող մի բան է, որը և մի պայքար, որը տեղի ունենում Facebook-ում, բայց ոչ իրական կյանքում և ընդամենը տարբեր խմբավորումների, աջակիցների և հակառակորդների միջև և ոչ ավելին։ Եվ հետևաբար ես կարծում եմ թիվ մեկ պատճառը այնուամենայնիվ այն պատասխանատվությունը, այն հույսերն էին, որոնք կապում էին, և այժմ, քանի որ չի ստացվել, բնականաբար միմյանց պիտի մեղադրեն։
Pansafenia, într-acan orenz cârchi, nor într-acan orenz cârchi, șuci, ăsta e ucan, espes hamadza, nici una e spulul meu, ci ca, aș fi armelor, lehakan, e ucuna ca se te raja, argume, tasimat na hekirov, ai tampoc cea mai cârchi, ne uitrum, hai asta nu, ima, ăsta e ucan, nici o septembrie, imi că cartea mea e chemenață, e fșat în aravore, vor ieri ori întărțman, pentru vat, într-acan orenz cârchi, chiar închici Ai Hișeț, vor ameni în ciște, pați mi-a în aine în morațel, vor pe chiar tanacnere la afta pahare. Ai ierp, iete, o inactor într-o canoră, înscris că gurtar cu ați linești tim într-o sunerii vrea, e meng de la aratnerin, sau întațați linei ing, e nevoie mutați ing, de la înghahta are lumasin, pe neacana bar, mi pocăr ai lirea vicea pune în ing, e cu azar, dar sunt eu tavacane, foarte neacă într-o sunerii jamana. E vajam, cani vor, și ca înțiună, și ți-am ca nu, ca uzume, vor, ai tamen și mâna, hertacan ana cancal, în șpes, sunt doh tanac, e han, e cu azar, dar sunt eu tavacane într-o sunerii jamana. Այժմ ուղղակի արվում է այնպես, որպեսի դրանք ժամանակից շուտ պարզ չդառնան, դրանք հաղթահարելու եղանակներ չմշակվեն, և իշխանությունը կարողանա գծագրել այն ազգային ժողովը, ինչ ազգային ժողովը, որ պատկերացնում է. Ցավում եմ, բայց այս առումով էլ քաղաքական ուժերը թերևս իրենց մեղքի բաժինն ունեն, որովհետև մասնակցությունը այդ ընտրական օրենսգրքի մշակմանը nu, իհարկե կա 4 գումարած 4 գումարած 4 այդ ձևաչափը, բայց ներեցեք, դա շատ փոքր ճնշում էր, շատ թույլ ճնշում էր ընտրական օրենսգրքում այլ ուժերի հաշվեկշիռ արտացոլելու համար. Որքան ընդդիմությունը ինքը մեծ ճնշում գործադրի, այնքան իօպտ իրեն մեխանիզմներին արտացոլելու, բայց տեսեք, երբ գալիս է պահը քննարկումների, երբ քննարկվում է սահմանական փոփոխությունները, մեր ընդդիմության մեծ մասը հայտարարում է, որ իրենք չեն մտնի բանավեճի մեջ, չեն մտնի քննարկումների մեջ, արդյունքում անցավ սահմանական փոփոխությունները այն տեսքով, ինչ տեսքով, որ իշխանությունն էր ուզում անցկացներ, այժմ էլ, հա, նրանք, ում ինչ չափով հետաքրքրում է ընտրական օրենսգիրքը, իր խնդիրները լուծել և դուրս է եկել, կողմ է քվեարկել, հրաշալի իմանալով, թե ինքը ինչ է ստանալու դրա արդյունքում, բայց այս ամենի արդյունքում հաստատապես ժողովրդավարական ընտրություններ սպասելը իրատեսական չէ, ցավոք սրտի։ Պարոն Սաֆարյան, Լեռնային Ղարաբաղում որքան խոսում էինք, որ պետք է խորհրդարանական կառավարման համակարգի անցում կատարվի ճիշտ այնպես, ինչպես Հայաստանում է, ապրիլյան պատերազմից հետո կարծեք թե իրավիճակ է փոխվել և ըստ էության Լեռնային Ղարաբաղում կանցնեն սուպերնախագահական կառավարման համակարգի։ Ինչ կարծիք ունեք դուք այս խնդրի վերաբերյալ, երբ Հայաստանը փաստորեն անցավ խորհրդարանական համակարգի, բայց Լեռնային Ղարաբաղը սուպերնախագահական կառավարման համակարգ ստացավ։ Մտահոգված եմ, առանց այն էլ Լեռնային Ղարաբաղի ժողովրդավարության մակարդակը հաստատապես այն աստիճանը չէր, ինչը մենք կցանկանայինք, մենք իհարկե բոլորս և Հայաստանից դուրս և Հայաստան ներսում հպարտացել ենք, որ Լեռնային Ղարաբաղը ավելի ազատ պետություն է, քան Ադրբեջանը, բայց ներեցեք մեր համաչյան եզրերի ժողովրդավարության հաստատապես Ադրբեջանը չեն եղել և արտաքին այդվում և ռազմական սպառնալիք ունեցող պետության մեջ անցնել սուպերնախագահական կառավարման մոդելին, սա ուղղակի հղի է ավտորիտար զարգացումների և միտումները խորացնելու մեծ վտանգներով և շատ շոշափելի և շատ տեսանելի, և ես կարծում եմ, որ ցավոք սրտի միգուցե հենց այդ որոշումը կայացվեց Սամվել Բաբայանի
հայտնի ուրեմն շուրջ հայտնի զարգացումների արդյունքում ապրիլյան պատերազմից հետո այդ ու եւ նաեւ Լեռնային Ղարաբաղում սկիզբ առած անորոշության անպատասխան հարցադրումների թե ինչու այսպես ստացվեց սա ես կարծում եմ որ ուղղակի փախուստ է ժողովրդավարությունից եւ չեմ կարծում թե այն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օգտին է ընդհանրապես եւ երկրորդը որ այն նպաստելու է ուրեմն Ղարաբաղի կողմից արտաքին սպառնալիքը ավելի արդյունավետ չեզոքացնելու կամ դրան հակադարձելու ուրեմն կարողությունների հետ թերևս մենք բոլորս գիտենք ինչ որ չափով թե ինչու մենք ունեցանք դախողումներ ապրիլյան պատերազմում եւ հաստատաբար դրանց մեղավորը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գործող ծառայությունը չէր հաստատապես նախագահական կառավարման կարգը չէր որը այսօր էլ կա եւ այսօր էլ համնարթարության ինքը ավելի շատ սուպերնախագահական մոդել է բայց եթե արդեն ոչ միայն դե ֆակտո փաստացի այլ նաեւ դե յուրե անցում կատարվում ներեցեք սա Լեռնային Ղարաբաղի ապագայի համար այդքան էլ պայծառ հեռանկարներ չի ստեղծում այս առումով պարզաբար եթե մենք խորհրդարանական համակարգով կառավարման ենք անցնում եւ հարավան երկրում սուպերնախագահական համակարգ է, հա, Հայաստանի մի հատվածում սուպերնախագահական համակարգ է, ինչպես պետք է Ամոթել է ասելը, բայց այն տպավորությունն է, որ փոխանակ Հայաստանի հետևից կան, գնում են Ադրբեջանի հետևից, այդ սուպեր ավտորիտարիզմի մղումներով կներեք, սա վերին աստիճանի մտահոգիչ որոշում է, որովհետև նորից եմ կրկնում, չկա որևէ հիմնավորում, որ ապրիլյան պատերազմում կամ դրան անպատրաստ լինելու մեջ մեղավոր էր Լեռնային Ղարաբաղի գործող սահմանադրությունը, որը նախատեսում է կառավարման նախագահական կարգ։ Եվ հետևաբար այս հիմնավորումներով կամ նման ակնարկներով հանուն անվտանգության եւ այլնի ավելի մեծ անվտանգության անցում կատարել սուպերնախագահական դրության, սա զուտ ուղղակի կամ անձնական խնդիրներ է հետապնդում, իշխանության մնալու կամ իշխանությունը վերարտադրելու, բայց եւ այնպես հետագայում ավելի մեծ խնդիրներ է ստեղծելու Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի վերաինտեգրման գործում, առանց այդ էլ մենք խնդիր ունենք այդ հարցության մեջ, որքան էլ դրա մասին խոսում ենք կամ չենք խոսում կամ դրա մասին խոսում ենք քիչ չափով, բայց ակնհայտ է չէ, որ մենք տնտեսական, քաղաքական, իրավական եւ այլ առումներով Ղարաբաղը Հայաստանին վերաինտեգրելու պրոբլեմներ ունենք։ Եվ եթե մենք որթեգրում ենք երկու հատվածների համար տարբեր քաղաքական ճարտարապետություններ, կներեք մենք պիտի ակնկալենք, որ այս բարդություններին, առկա բարդություններին գումարվելու են նաև նորերը։ Ի վերջո սինխրոնիզացիայի օրենսդրության, սինխրոնիզացիայի եւ այլ հարցեր են ծագելու, որոնք նախկինում այս կամ այն կերպ ներդաշնակորեն լուծվում էին, այժմ պարզապես երկու տարբեր քաղաքական ճարտարապետությունների արդյունքում կարող են խնդիրների առաջ կանգնեցնել մեզ։ Ասենք սա անձնական շահով է բանալի։ Ես այլ բացատրություն չունեմ։ Հայաստանի իշխանությունների կողմից թելադրված քայլը պան Սաֆարյան, այսքան անբացատրելի Ականհայտորեն այս որոշման մեջ պետք է տեսնել Ղարաբաղի շուրջ եւ Ղարաբաղի ներսում վերջին շրջանում տեղի ունեցած զարգացումների արտացոլանքը վախ որ կարող է հասարակությունը դժգոհ լինել օրինակ իրականացված կառավարումից եւ հասարակությունը պնդի փոփոխություններ ինչը ցույց տվեց Սամվել Բաբայանի վերադարձի միջադեպը անպատասխան հարցեր տարածքային կորուստների համար մեղադրանքներ իշխանություններին, մեծ կորուստների համար մեղադրանքներ, ուրեմն սխալ զինվորական ղեկավարում հրամանատարություն իրականացնելու եւ այլ առումներով։ Հիմա սա ներքին քաղաքական վախեր, երկրորդը վախեր, որ հնարավոր են հայտնվեն այնպիսի քաղաքական ուժեր, որոնք բացի պաշտոնական գծից ընդունելի համար են նաեւ ոչ պաշտոնական այլ գծ Ղարաբաղի կարգավորման հետ կապված եւ որոնք կարող են դառնալ արտաքին շրջանակների համար գործընկեր, խաղընկեր։ Եվ թերևս այս ամբողջ բոլոր վախերը արտաքին Ղարաբաղի շուրջ
տեղի ունեցող արտաքին զարգացումներից վերջացրած ներսում արդեն իշխանության հնարավոր վտանգման վախերը բոլորը միասին բերում են նման որոշման, որ պետք է անցնել ավելի կենտրոնացված վերտիկալ ուրեմն կառավարման իշխանության։ Սա վերին աստիճանի վտանգավոր է, սա վերին աստիճանի ռիսկաշատ որոշում է։